Ախպուս ջան, ինչ կանել որ սդեն վախեցնեն, որ մենք թուլ ենք, պիտի հանձնվենք, ամեն ինչը պիտի տանք, մի հավատացեք։ Մենք շատ մեծ ռեսուրսներ ունենք, հասկնաք կը։ Մի փաստ դուք մտածեք, ինչքան մենք հսկայական քանակով գիտնականներ ու ամեն ինչ ունենք տարբեր երկրներում, որոնք որ կուզեն որ կան մեր երկիրը հզորացնեն, ներդրումներ անեն, բան, քանի որ այս ռեժիմի դուք գիտեք, քանի հոգու գլուխ կերան, քանի հոգու գցեցին, մարդիկ սպասեն, որ լավ կառավարություն ազնի, նորեն վաղ կան երկիրը հզորացնելու։ Ու այս դարն է, դուք լավ գիտեք, որ այս դարը տեխնոլոգիայի դար է ու ցանկացած երկիր, որտեղ որ լավ տեխնոլոգիաներ առաջադեմ կստեղծեն, այդ երկրները հարուստ են ու ավելի հզոր ու ուժեղ են։ Այնպես որ մնացած բաներն են, մտեք դե այսի բանը, ալիքը YouTube-ում, Ալեքս Ազատ Ալեքս, այդտեղ շատ կարևոր բաներ մանրամասը կլսեք ու համե ծրագիրը ինչպես համախմբենք միացումը ազգին ու բաժանորդագրվեք։